Գիտե՞ք ինչի մասին խոհեցանք մեր ընդհասարտներուն հետ։ Ունեցանք ուրբաթ երեկո, հալոգանուկ, որ ստեղեն ինձ կոնֆիրմե արեք։ Ուրբաթ երեկո, շաբաթ առավոտ, շաբաթ գեսօրի վերջ ունեցանք ասուրիսպան հարց պատասխաններ։ Շաբաթ երեկո, գիրագի արդու եւ գիրագի գեսօրի վերջ։ 6 ժողով, 6 հանդիպում։ Եվ թեման շատ բարձ թեմա էր։ Առաջինը սկսանք գսելով Հիսուս ինչպես կգարտա Մատթեոս 16-ին մեջ։ Հիսուս կսե հետևյալը իր աշակերտներուն։ Հիսուսը ասավ. Ով գսեն մարդիկ իմ համար։ Եվ անոնք ասին, որոնք գսեն թուն Հովանես մկրտիչն ես։ Ուրիշներ գսեն թուն Եղիան ես։ Ուրիշներ գսեն թուն Երեմիան ես, կամ մարգարեները մեկը։ Հիսուս ասավ. Բայց դուք ինձի համար ով գսեք թե եմ։ Այս աշակերտներուն հարցուց։ Ձեր համար Հիսուսը ով է։ Հիսուս իր աշակերտներուն ասավ. Իմ համար ես ով եմ։ Եվ մեր ջամբարը այդտեղից է սկսանք։ Երդասարդներ ջան, ձեր համար Հիսուսը ով է։ Քիչ թե շատ եկեղեցիկ ու կա գլսեք, դուրսը, ներսը, ձեզ համար ով է Հիսուս։ Ձեր եւ մենք հարցում ենք մենք, մեզի համար իրական ով է Հիսուս։ Բոց գելնենք, ջամփա գելնենք կամ դունը մենք, մեր համար ով է Հիսուս։ Հիմա մի դսեք Հիսուս իմ բրգիչն է, Հիսուս իմ դերն է, Հիսուս ես շատ լավ, դեր օրնի։ Բայց հարցումին պատասխանը, եթե իրական մտածեմ, իմ համար ով է Հիսուս։ Իմամ։ Վալա։ Արդյոք Հիսուս իրական իմ բրգիչն է։ Իմ բրգիչ է։ Գիտեք, հովիվներու համար գսենք, Սարկիսը հովիվ է։ Փարիզի ճշմարտության խոսքի հովիվն, հովիվ է։ Բայց իմ հովիվը իմ եկեղեցին է, ուրիշ հարց է։ Ասա Հիսուս բրգիչ է, դեր է, բայց իմն է։ Այս մարդը ծնողք է, հա, բայց իմ ծնողքն է։ Հա, ոչ, ծնողք է ինքը, հալելույա, լավ մարդ է, ծնողք է, բայց իմն է։ Այստեղից է սկսանք մեր հարցերը, եւ մեր ժողովները երդասարտներուն հետ միշտ խոսակցություն էր, քարոշ չէր, խոսեին, հարց կպատասխանեին, կուդային, իրենք կուդային, մենք կուդային, մի խոսքով։ Եվ վերջացուցինք ուրբաթ երեկոյի այդ ժողովը ես մեկ համար գարտալով։ Չեմ գիտի եթե գիշեն մեր երդասարտները, մեկ համարը հետևյալն է, եւ այդ համարը հենց այդ ժողովի ընթացքին դերը Սուրբ Հոգեով ինձ տվեց։ Եվ այդ համարի գրնամսել շարունակությունն էր այս մնացած բաները, ինչ որ մեր երդասարտները պատմեցին։ Եւ համարը հետևյալն է, 8-րդ գլուխ Հովաննու, 8-րդ գլուխ համար 24 Հիսուս կսե ծեր մեղքերուն մեջ բիդի մեռնիկ վասնզի եթե չհավատաք թե ես ան եմ ծեր մեղքերուն մեջ բիդի մեռնիկ բիդի մեռնիս եթե չհավատաս որ կսե Հիսուս ես ան եմ հրյաներուն գսի այս խոսքը։ Հրյաները ազո կհավատային։ Հիսուսին ալ ընդուները ինը պր մարկար է։ Բայց չէին հավատար, որ Հիսուս ան է։ Եվ այն պարը այստեղ հին գդագարանի Մովսեսի հետ ունեցած խոսակցությունն էր, երբ որ Աստված Մովսեսին, Մովսես Աստուծո ասավ, «Քո անունը ի՞նչ է»։ Եվ Աստված պատասխանեց, «Ես ան եմ, որ եմ»։ Անեմ, որ եմ, ասել է, ես այդ ամեն ինչն եմ։ Եվ Հիսուս գծի, եթե չհավատաս, որ ես ամեն ինչն եմ, դու պիտի մեռնես մեղքերի մեջ։ Եվ հասանք այդ կետին, որ Հիսուս նույն բանը ինձ գսե. Սարգիս, եթե չհավատաս, որ ես քո կյանքին ամեն ինչն եմ, դու պիտի մեռնես։ Ասացին երդասարտներուն, եկեղեցի քալով չէ, պիտի փրկվիք։ Մաման, բաբան հավատացյալը լալով չէ, պիտի փրկվիք։ Մեկ-մեկ աղոտ կնելով կամ ըզկալով չէ, որ պիտի փրկվիք։ Դեղ մը գա, որ պիտի ընդունես, որ Հիսուս քո ամեն ինչն է։ Եթե քո ամեն ինչը չէ, դու չես փրկվելու, պիտի մեռնես քո մեղքերի մեջ, կրված ես դեղ։ Եվ էստեղ ապաշխարության աղոտ կնաց։ Եվ նույն բանը ցեզի ասեմ, Հիսուս քո ամեն ինչն է։ Ես եմ ան,
որ երկինքը ստեղծեց, երկիրը ստեղծեց, քեզը ստեղծեցի, ես անեմ, որ քեզ համար կյանքը ստվի, ես անեմ, որ քո վրա իշխանություն ունիմ, ես այդ թագավորն եմ, որ ամեն ինչ իմ ոտքերուս տակ կինա, ես անեմ, որ ամեն ինչ ստեղծվեցավ ինձ մով, դու ալը ստեղծեցավ ինձ մով, ինձ համար, հիմա հարց, ես ով եմ քո համար։ Քուր եղբայրներ, այսօր այս պատգամը եկեղեցիներ մեջ շատ պիտի խոսենք։ Ով է Հիսուս վերջի վերջո իմ համար։ Իմ փրկիչը, իմ աղոտք պատասխանողը, ի՞նչ է, ով է Հիսուս, իմ ընկերը։ Հիսուս նախ պետք է գիտնամ, որ իմ ամեն ինչն է։ Եվ այստեղ ուրիշ համար մը հիմա ցեզի դամ, եթե ուզում եք կարդակ, ես այստեղ շատ մեծ, նախ ես հանդիմանություն ստացա երիտասարդներուն դված ժամանակս, ես ինձ մի հատ հարց տվեցի, քանի որ հեշտ պատասխան չի, ով է Հիսուս իմ համար։ Ով է Հիսուս, քիչ թե շատ գիտենք, բայց իմ համար փոխվում է դեր։ Նայեցեք այստեղ առաջի Գորինթացից առաջին գլուխը, Գոլոսյան, voilà, առաջին գլուխ համար 15-ից կարդամ։ Գսե Հիսուս աներևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածներուն առաջինը։ Եվ այստեղ նայեցեք ինչ գեղեցիկ գսե։ Հիսուսով ամեն բան ստեղծվեցավ։ Ինչ որ երկինքն է, ինչ որ երկրի վրա կա, անոնք որ գերևնան, անոնք որ չեն երևնար։ Հիսուսով ստեղծվեցավ աթոռները, դերությունները, պետությունները, իշխանությունները, եւ այստեղ գրված է. բոլոր բաները անով ու անոր համար ստեղծվեցան։ Հիսուսով, բայց Հիսուսի համար։ Եվ այստեղ արդեն հարց բարձրացավ. Եթե իրական Հիսուսի համար ես ստեղծվերեմ, Հիսուս ով է, եթե ոչ իմ ամեն ինչը եւ իմ կյանքի նպատակը։ Քանի որ ամեն ինչ ստեղծվեցավ, այդ ամեն ինչի մեջ դու գաս։ Մենք չենք հավատար, չէ՞, մենք որ աքսիդան ենք, արգած ենք, այդպես մի բան եղավ, ստեղ եկան աշխարհ։ Մի բան եղավ, մաման, բաբան իրար սիրեցին, ծրտ մենք եկանք աշխարհ, անանք այդպես եկանք, օտոմատիկ։ Չէ, որոշված ես եկել այս աշխարհ։ Ստեղծված ես որոշված ձևով, ամեն ինչ կսե իր մով Հիսուսի, խոսքը Հիսուսի մասին է, եւ իրեն համար։ Եվ հիմա հարցը հետեւյալն է. Հիսուս իմ ինչն է։ Ես իրեն համար եմ իմ ամեն ինչն է։ Եվ եթե այստեղ հարց տվի, եթե Հիսուս իմ ամեն ինչը չէ, ես պիտի մեռնեմ իմ մեղքերուս մեջ։ Այս համար ես Եհովայի վկաներուն շատ կկարոզեմ, գսեմ, երբ որ կան։ Ո՞վ է քո Աստվածը, Եհովան է։ Օքեյ, Հիսուս ո՞վ է։ Այդ այն, նո, ախպեր, Հիսուս կսե, որ եթե ես քո, եթե ես Յահվեն չեմ քեզի համար, պիտի մեռնես, դժոխ պիտի դրտաս։ Յահվեն ասել է, 5 դակարանի Աստվածն եմ ես։ Եվ 5 դակարանի Աստվածը գսե, ես իմ բարքս ուրիշ ինչ չեմ դար։ Ասելու ամեն ինչ ես գսե, նախանցող Աստված եմ, վա։ Եվ Հիսուս գսե, ես այն եմ, որ եմ, ինչ որ դու կհավատայիք, ես անեմ։ Եվ գսե, եթե ես ստեղծեր եմ քեզ, նպատակի համար որ դու իմս լաս։ Եվ այստեղ գալիս է այդ բանը իմ մեջ, որ արդյոք իրական ես Հիսուսին իսկապես այդ առաջին տեղը դրած եմ։ Եվ երդասատներն էլ էսի, ձեր հավատքը բարապե է, եթե Հիսուսը առաջին տեղը չէ, դու միտի մեռնես, միչև գիրագի, միչև 10 տարի եկեղեցի եկուր, դու ժող պիտի երցաս։ Եկեք շիտակը ասենք, քուրեղբանը չխապենք իրարու։ Քանի որ մեր երդասարդները կամ մենք եկեղեցի գալիս ենք, ասել չէ որ մի բան ենք։ Եթե չհասկնանք, որ Հիսուս իմ ամեն ինչն է, իմ եկեղեցիքալն է, իմ աշչունի, Հիսուս հրյաներուն, որ քեզանից ինձանից լավ 5 դակարանը գիտեին, Հիսուս անոնց սա պիտի մեռնիք ձեր մեղքերուն մեջ։ Ուրեմն ես անոնց գեսը չգամ։ Եթե Հիսուսը չընդունեմ, իմ գիտելիքս ինձ չի տան իր երկինք։ Իմ եկեղեցիքալս կամ աշտամուն կնելը ինձ երկինք չի տան իր։ Հիսուս իմ հրամանատարն է կամ չէ։ Եվ այդտեղից արդեն գնաց երևակայեցեք աղոտները։ Երևակայեցեք այդտեղ իմ եւ քու զղջումի աղոտները։ Հաջորդ օրը հարց տվեցինք։ Ասինք, օքեյ, դուք երեք իրգուն աղոթեցիք, որ Հիսուս ձեր ամեն ինչը ըլա։ Ամեն։ Աղոթեցինք, քանի որ ես կարծեմ մեր սրահին մեջ նա շատ էր գուզեն, որ Հիսուս մեր ամեն ինչը ըլա։ Ամեն։ Բայց ուզելով չի վերջանար։ Աղոթելով ալ չի վերջանար։ Հիմա պիտի լսենք, որ այդ առաջինը
ինչ կսե ինձի։ Իր առաջին մեծ հրամանը ինչ է ինձի։ Չէ՞ որ իմ առաջինը պիտի լա ինքը։ Մենք լսենք, տեսնենք այդ առաջինը ինչ պիտի սե ինձի։ Իր կացինսին Հիսուս ինչ է ամենամեծ պատվիրանքը։ Ասել առաջին պատվիրանքը ինչ է քեզ համար ամենին կարևորը։ Եկեղեցիքը դա ոչ։ Սուբկիր կարդա ոչ։ Ամենամեծը ինչ է։ Գրված է այդտեղ երկու բան, որ երկուքը մեկ են գսե Հիսուսի համար։ Քո Աստվածը կսե սիրե նորից նույն մտքով, ամբողջ հոգիով, ամբողջ մտքով, ամբողջ զորությամբ։ Ինչու՞, քանի որ ինքն է քո ամբողջը։ Գես չգա։ Ես ցալ գնդունինք խոսքով։ Երկրորդը կսե սիրե քո ընկերդ։ Ես ցալ գնդունինք խոսքով, խոսքով։ Բայց եթե Հիսուս իմ առաջինն է, ես այս հրամանին մեջ առաջնակարգը պետք է դամ։ Եթե Հիսուս իմ առաջինն է, առաջնակարգը այս պիտի դամ։ Եվ այստեղ երդասարտներուն սորվեցուցինք, որ Հիսուս սիրելը, Աստված սիրելը ինչպես է։ Երկար խոսեցանք հարց պատասխաններ, հիշում եք այդ։ Հիսուս սիրելը ինչպես է։ Ինչպես կերևնա Հիսուս սիրելը։ Մեր հարաբերությունով, մեր սուբկիր կարդալով, մեր աղոթքով, մեր եկեղեցական կյանքով, մեր երկրպագությամբ, եթե Հիսուսը քո առաջինն է, շատ ներողություն, քո գործդ երկրորդ եավ։ Այդպես չի։ Քանի որ առաջինը մեկ հատ կա, կյանքի մեջ, կամ բանի մեջ, եւ որ գսես առաջինը, անգի առաջ չի գասել։ Ուրեմն եթե Հիսուսին առաջին դրիր, շատ կներես, մնացած երկրորդն է։ Եվ ասեցինք, որ այսպես հավատացյալներ մենք ուզենք տեսնել նոր սերունդը։ Նոր սերունդը այսպես հավատացյալ պետք է։ Հիսուս առաջինը, քանի որ իրեն ամբողջ հոգիով գսիրեմ, սրտով գսիրեմ, մտքով գսիրեմ, իր հրամանները իմ համար ամենին առաջինն են, իր հրամանը կարևորն է, իր հրամանը առաջինն է, իր միտքը առաջինն է, իր ուղղությունը առաջինն է, եթե ինքն է առաջինը, ինքն է առաջինը։ Եկեք շատ բարձ է հայերենով, առաջինը ով է, այդ է առաջինը, մնացած առաջինը չի։ Բայց նայեցեք մեր ցանկերը, հենց մեր աշխարհությունը տեղ ու կա։ Եկեք զղջանք, մեր ցանկը այդպես չի։ Հիսուս առաջինը չէ։ Եկեք ճշմարիտ ասենք իրարու։ Ամեն։ Սխալփան չեմ ասում, չէ՞։ Կոնստա եմ անում, ֆրանսեզեն կոնստա։ Յանի ինչ կսան հայերենը, ինչ որ գա, այդ մեջտեղ ենք անում, ինչ որ է։ Հա։ Հիսուս առաջինը։ Երկրորդը գսե սիրեք ու ընկերդ քո անցիդ պես։ Այստեղ քիչ մպավական խոսելուց հետո հասանք եզրագացության, որ նախ իմ առաջին ընկերս իմ եկեղեցի քուր եղբայրն է։ Իմ առաջին ընկերս փողոցի մարդը չէ։ Զույգերու մեջ ամուսիններն են առաջին ընկերը, միանշանակ, բայց հետո եկեղեցի քուր եղբայրն է։ Շարունակեմ այս թեման, ոչ թե հասկացաք ինչ ձեզ ուզում եմ։ Սիրեք ու եղբայրդ եւ քո քույրդ։ Մեհատ հարստոր, սիրում ես։ Սիրում եմ։ Ոչ թե միան խոսում եմ։ Հարց։ Եվ այդ երկրորդ Հիսուսի հրամանը, որ սիրեք ու ընկերդ քո անցիդ պես, այդ լինում է միայն Աստծո ժողովրդի ընտանիքին մեջ։ Երկու տեսակ սեր սորվեցանք։ Մեկը՝ քույր եղբայրի սերը, քանի որ ժողովրդին մեջն է, երբեք լավ գարցած սուբկիրքը, երբեք չսեր, չի սորվեցնել սիրել այն մարդիկը, որ դիրոջնան մեջ չեն։ Գսե բոլորին սիրեցեք այդ միանշանակ, բայց եթե որ դեսեք սորվեց, գսորվեցնե սիրելու մասին, միշտ եղբայր քույրերու մասին է։ Ուրեմն ես սիրելը պիտի սորվեմ եկեղեցիս մեջ։ Ես սիրել ուրիշտեղ չեմ կարող սորվել։ Ով ինչ ստոզը չեմ ալավադար։ Սուբկիրքը չի ասում։ Աստված լեցուց սիրտը սիրով բարապան։ Սիրով լեցուց գնա կրոջդ եղբոր մեծ ցույց տուր, որ իրական։ Նայես աղջիկները ասին, եւ դերը դգբավ եւ լացեցի, մի բան եղելա։ Ես չգբա իրենց։ Հա, ուրիշները չգբան իրենց։ Փամը եղավ, դուրս էլավ, փամը եղերը։ Սերնալ գերևնա։ Էս առաջին սերը, եկեղեցի մեջ ծառայելը օրինակ համար, հիմա մեր քուրիկները մի ծառայեն, որոշեցին կամած-կամած, այն մեկ իրենց սահմանների մեջ։ Քանի որ չգա սեր, եթե ծառայություն չգա։ Ծառայություն ինչ ասել է։ Ես սիրում եմ իմ քրոջս, մի բան անում եմ, որ ինքը լավը լա։ Էս է ծառայությունը, մա ինչ, ինչ կանես չեմ անում, բայց մի բան կանես, ինքը լավ լինի։ Եկեղեցիի մեջ քույր եղբայրը լավը սկա։
իր լավության համար։ Բայց լավը սկալ, լավ այդպես ասեմ, որ լավը սկալ չէ, ոչ թե իր ուզածը ասեմ, լավը սկալ է դա, որ իրեն ճշմարտություն ասեմ։ Եվ հանդիմանությունը տեղ գա, եթե սիրում եմ։ Եթե մեկում չեմ սիրում, ի՞նչ հանդիմանեմ, գնամ ուզածը դրա ինձ ինչ։ Որը խոսեցավ, այն դու խոսի։ Չեմ սիրում, կարևոր չի իմ համար, բայց որ կարևոր մարդ է, գսեմ, բա ի՞նչ ես ասում։ Բա դու եւ այլն։ Էս առաջին սերն է եկեղեցիի մեջ։ Երկրորդ սերը, որ մենք ուշադրություն դրինք մեր խոսակցության մեջ, ավետարանչությունն է։ Եթե դու մեկումը գսիրես, գուզես որ թժող երթա։ Բիլի փամմանես որ թժող չերթա, չէ՞։ Բայց եթե հոգը չէ այդ մարդը, որ թժող է գնում, սիրում ես այդ մարդուն։ Ոչ։ Եվ եթե դասարտուն այդ ուղությունը դվինք որ, եւ մեզյալ նույնը, որ եթե մենք գսիրենք մեր գողքինին, բիդի թբրոցներուն մեջ, կորձի մեջ, փողոցը, այդ մարդուն Հիսուսի մասին պիտի կարոզենք։ Եվ վկայություններսին մեր երդասարտները հեշտ կյանք չեն ապրում թբրոցները, կորձի մեջ ալ։ Հեշտ կյանք չի այդտեղ, այդպես հարվածում են, մանավանդ այս մեր շրջապատին մեջ, որ անոնց թիմացը այդ մարդը պետք է լեցվի դիրոջը սիրով, որ կարողանա իր սերը փոխանցել։ Սիրեք ու ընկերդ շատ լավ, եկեղեցիդ մեջ վարժվիր, գնա դուրսը ծառայի, եկեղեցիդ մեջ վարժվիր, գնա դուրսը ծառայի։ Էս ով է ասում մեզ էս խոսքը, էս հրամանը ով է դալիս։ Որ դերը, որ ինչ է, որ քու առաջինն է։ Էստեղից է սկսում ամեն ինչ։ Եվ եթե ես մի հրամանի չեմ կարող, չեմ գրնար հնազանդիլ, գերտամ դիրոջ կսեմ, այստեղ դու իմ առաջինը չեղար, ները ինձ։ Ոչ թե մեղք կործեցի, սուտ խոսեցա, ոչ, այդ հետևանք է սուտ խոսիլը, եթե ինք առաջինը լիներ, ես սուտ չէի խոսի։ Այդ ռոբեին դու առաջինը չէ, առասարկի չարժմա հերը մի քանի բաներս ավետ կողմով։ Դերը գսիրես, թող առաջինը թող լինի։ Եվ իր հրամանը քո առաջինը, ամեն։ Մի քանի ռոբե եվս երթանք, այսիկա շապատ օրներ, օրվա մեջ խոսեցանք, շապատ երեգո եւ գիրագի արդու, ավելի գիրագի արդու խոսեցանք հետևյալը։ Ասեցինք, որ դերը երբեք իր զավագին մենակ չի թողնի։ Գառնե այդ զավագին եւ գտնե իր ընտանիքին մեջ։ Ձեզ հետ համարում եմ պիտի գարտամ եւ այդ համարին վրա գուզեմ մի քանի բաներ ասել եւ այսօրվա մեր թեման այսպես փակել։ Երկրորդ Թիմոթեոս, երկրորդ գլուխ։ 2 Թիմոթե 2, երկրորդ Թիմոթեոս, երկրորդ գլուխ, առաջին համարից։ Բողոս Սարակյալ գսեն այցեք այստեղ ուղություն։ Այսօր մասին խոսել ենք մեր ճշմարտության խոսքի բնակիրը այս է, բնապանը այս է։ Կդակ երդասարտներ, որդիագս, զորացիր այն շնորհքովը, որ Հիսուս Քրիստոսով է։ Այն բաները, որոնք ինձ մեն լսեցիր, շատ վգաներով հավատարի մարդոց հանցնե, որբեսի անոնք ալ կարող լան ուրիշներուն սորվեցնել։ Այսօր մասին խոսում ենք այս վերջերս իբր աշակերտներ։ Արդ, հիմա այստեղ կարևոր է, տուն նեղություններուն համբեր է Հիսուս Քրիստոսի բարի զինվորի մպես։ Ինչի՞ պես։ Okay. Համար 4-ն ալ գարտամ, նայեցեք ինչ կսեմ։ Զինվորը գսե, այս կյանքի կործանայություններով չի սպաղվիր, որբեսի զորավարին հաջո ըլլա։ Ո՞վ է մեր զորավարը։ Համացայն ես։ Համացայն եք։ Հիմա հարց. Ո՞վ զինվորություն ռադը մեր մեջ։ Զինվորությունը նոք շատ է։ Դու զորավարիդ երբեմն նսեր ես, հիմա չէ, քիչ հետո։ Աբրես։ Իմ քրոջս դղան զինվորություն սկսավ անելու, հիմա Մեթեյ եղավ իրեն համար, երեք իր վգայական հարավ, ասենք բաներով եկել էր, ուրախացան իրեն հետ։ Եվ իրեն ասի, բատմե ինձի բանագի ձեր մասին։ Ամենարդու 5-ին գելեմ։ Ժամը 7-ին պատրաստ պետք է լամեն ինչ, կոնտրոլորը գուկա։ Նույնիսկ սապրովիլը։ Ասում է գուկա մյդ էսպես կանի։ Էսպես։ Եթե սապրոված չեմ, բադիշ։ Գուկա անգողին դերուն դա գլխարգը գգցի, գլխարգը գերտա գսահվի, պետք է սահի, գերտա գնա, եթե փոշի գա այդ գլխարգի վրա, բադիժ բոլոր սենյակին։ Եվ այսպես բաներ լիքը
գբատմեր 3 գխնթայինք բայց ասի վաղը պիտի խոսեմ ասի քո մասին զինվորը իր զորավարին հաջերի գլա եւ զարմանալի ձևով Բողոս սկսե դուք Քրիստոսի զինվորներն եք բայց շատ կներես մենք զինվոր չենք մենք զինվոր չենք մենք ቱրիստ ենք հիմա դեսակ դարբերությունը հրաման գուտա եւ այդ հրամանը պիտի գտարես չգա այսօր չէ կորձունին ոդկս ծավավ գլուխս ծավավ եւ ասում էր մեր դղան մեր քրոջս դղան ասում էր եթե մեգը հիվանդ է ասեցիք որ հիվանդ է հարբուխը լաս հիվանդը լաս հիվանդ է ոդկը դլորեց օրինակի համար ոչ մեկը գսի իրեն չի լսեր հիվանդ ես հոգնած ես ոդկը դլորեր ես պիտի գաս եւ գարկիտ վրա պիտի գանգնես եւ եթե ասես այ մայ մ քեզ մեկ կոմ գտնեն գսի ասելով դգարը այս մեր խումբին մեջ այդպես ասում է 5 րոպե ջաշը ջաշի համար սոված են ասում է հազիվ մի 4 ժամ 5 ժամ կգտնան քիշերները գալիս են հոգնած են լավ գերագուրը տնում են այդտեղ ասում է 5 րոպե 5 րոպե մեջ ուտում են 5 րոպեն սեկոնդով 5 րոպե 5 րոպը վերջանում է վերջացավ սոված ես չգշտացար չմարսեցիր այստեղը ծավալ է դու զինվոր ես դու փանագի մեջ մտերես Գուրի ախբաներ շատ լավ ադեն 3 եկավ այս թեմայի ասես քրեր են այստեղ բայց իր օրինակները կոնե վար օրինակ է ես զինվորություն չեմ մրած գրնամ Երևանայել ինչ կրնալա բայց կոնե իր միջոցով այս իրականությունները կոնե մեր աչքին արչև երբ որ օրինակ օրինակ բայց Հիսուսի մեջ Բողոս այստեղ գսի մենք Հիսուսի զինվորներն ենք եւ մենք խումբ ենք բացել հիմա նոր խումբ ենք բացել երդասարտներու գրված Հիսուսի զինվորներ եւ իրենց ասեցի ասեցի որ զինվորը մ չներ ինչ որ ասենք այդ պիտի անենք վերջին օրը ներողություն վերջին օրը գոչ արեցինք ասեցի նայեցեք սորվեցակ տեսակ զինվորը ուզեցիք ճուզեցիք ինգակ ելակ ուրախացակ դերը գբավ եւ այլ բոլորը արեցիք շատ լավ ուրախ եմ բայց հիմա վերջնական բանն եմ ասելու ձեզ Հիմա ես փոլորին հետո ինչ ենք անելու։ Զինվոր պիտի մնանք, ոչ թե մի անջամբարին զինվորնեիք։ Եվ մտածեցեք ասեցի, ով որ գուզե զինվոր լինի, թող գա առաջ։ Բայց նայեցեք ասի, զինվոր լինելը պիտի խանգարեմ ձեզ։ Եղբայրները պիտի խանգարեն ձեզ, դերը պիտի խանգարի քեզ։ Զինվորը չի գրն արասել, թող մի քիչ քնեմ, թող այսօր թասոնեմ։ Ծնողներ ջան, մի խանգարեք ձեր զինվորներուն, որ զինվորությունից դուրս գան։ Երբեմն ծնողներն են պատճառը։ Եվ վնաս չունի, այսօր հոգնած մի գնա նստի դունդ, եկեղեցի մի գնա, դու եք պատճառը երբեմն։ Երեխային մի դիփրնեք, միցեք դու զինվոր եղար չէ՞, հա դե, գնա։ Գնա, խանգարվիր, գնա նեղացիր, Հիսուսի համար կամ Հիսուսի զինվոր ես։ Որ հաջորդ ջամբարին Սոնա ջան, նորից չլաս, ասելով որ մի դարի բարաբի եմ գործրել։ Հասկանաս միտքը, քանի որ այդ օրերը Տեր քեզի անչափ բաներ պիտի դա կոմիչսով պիտի կործե, որ դու Բարաբի չանցնես դու ես փոլորըս քանի որ այն օրը մենք մգրդվեցանք դերս երեխան մգրդված չեն այն օրը մենք մգրդվեցանք մենք ասինք մենք զինվորներն ենք Հիսուսին զինվորը ասել է որ ինքը հրամայի եւ ես կործեմ եւ ես պատճառ չեմ դար ամուսինս ճուզեց երեխաս ճուզեց գինս լավ չէ մամաս լավ չէ բաբաս լավ չէ կարեւոր չէ դու ով ես եւ էստեղ է որ մենք սկսանք մտածել եւ ворչապ կաղոթում էինք անչափ ավել դերը եդեր դալիս կամ զինվոր ես կամ զինվոր չես փանագին մեջ դերը քեզ զինվոր է դվել Իսկ եկեղեցին բանակ է։ Հիմա հասկանում եք ինչ է խնդիրը մեր։ Քիչ առաջ ով ասեց, Սոնան կարծեմ ասեց, որ երբ որ դեսա Հիսուս ինչպես կցավեր մեղավորներուն վրա։ Թող դերը իր սիրտը մեզի դա, որ մենք մեղքին վրա ցավինք, ինչ մեղքին, որ ինք կցավի։ Քանի որ դերը այսօր գնայի եկեղեցին դու գսեք այս համար առնելով կամ ուրիշ համարներ 5 գդականը բոլոր զինվորական համարներ եթե լավ գարտակ 5 գդականը զինվորական է ժողովուրդը զինվոր էր առաջին գերտային եւ այլն զինվորը զենքերով եւ այլն 5 գդականը բոլոր մեզ կներգայացնի աստուծո ընտանիքը ժողովուրդը իբր զինվորական ռազմավարական ստրատեգիա ունեցող
մենք այսօր այդպես չէ ընդհանրապես եկեղեցիները, ով զինվոր է, ոչ մեկը։ Վախենում ես մեկում ասես սուբկիրքը կարտացիր այսօր, այդ համ խոսքը, որ մարդը ասի քեզ ինչ։ Հա՞, վախենում ես հանդիման ես մեկում, հանդիմանում ես մարդը երեք շաբաթ եկեղեցի չի գալիս, քանի որ հանդիմանվեցավ։ Բիդի հանդիմանվի, եթե զինվոր է, բայց այդ տեղից երևում է մարդը այդպես չի հոգեբանությունը, ինքը ուզում է նստի։ Ամեն ինչ իրեն, ասեն դու լավնես, դու լավնես, դու լավնես, ժողովուրդ ջան, մենք լավը չենք, հանդիմանվելու գարիք ունենք, բոլորս առ առաջին է ես։ Ուրեմն երբ որ հանդիմանվում ենք, մի նեղացեք։ Եթե դերը խանգարում արդու 5-ին անցյալ օրը, հա, բանը այսօր մեր սիրելի քույրիկը, Սարան, ասավ արդու 5-ից ելերեմ, աղոտքի մեջ եմ մտել։ Հա, ինչու աղոտքի մեջ ես մտել, գնա քնի։ Ինչ աղոտք ես անում։ Հանգիստանի։ Չէ, բա ինչ եղավ։ Հա, ինք կրնար անհանազանդել դիրոջը։ Անգողին մնալ եւ թառնալ մեկ կողմից մյուս կողմ, միջով քունը գա։ Դերը գխանքարի մեզ, քանի որ զինվոր ենք։ Ես պիտի ասեմ ազատի նորմը, պիտի հրավիրեմ, իրեն պիտի մի հատ թուղթ ըրե եւ մեզ ասե, որ զինվորական հրամանները ոնց է լինում։ Մենք սորվինք։ Քանի որ այստեղ գրած է, զինվոր բառը գրված է, փանակ բառը գրված է, Աստծո փանակը երկունին, Էմանուել, ասված, Աստծո փանակն է գնում, ամենից ասում ենք, հալելույա։ Ինչ փանակ, ուր փանակ, նստեր ես դու, ինչ փանակ։ Երկելուց փանակ ենք, բայց երկը բրձավ, փանակությունը բրձավ։ Գահասկնակ ժողովուրդ ջան, դեղ մգա որ մենք գիտենք, քիչարածսի գիտենք որ Հիսուս դեր է, գիտենք որ Հիսուս Տակավոր է, բայց իմ Տակավորն է, իմ գլուխն է, իմ հրամանատարն է արդյոք։ Նայեցեք, փանակի մեջ լսենք։ Փանակի մեջ գմտնենք։ Առաջինը անթ, օնի անթ, գմտնենք։ Երկրորդը փանակի մեջ որ մեկը գմտնի, գբադրաստվի հնազան հրամաններ հնազանդելու։ 4 ամիս մեր եղբայրը 4 ամիս իրեն սորվեցուցին, թե ինչպես պիտի հնազանդիս։ Քանի որ գործեն, հա, երդասարտներն գործեն փախիլ եւ այլն, հա, ամեն փանուն ռախ, ամեն փանուն ռախ, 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 այնեսին էլ փախիլ չգա, ուզենք չուզենք հնազանդինք։ Փանակը գմտնես, բայց այդտեղ գբադրաստվիս հնազանդելու։ Մենք եկեղեցին հնազանդության մասին չենք խոսում այլևս։ Մենք միան մտնում ենք բանակ, որ լավը սկանք, տուրիստություն ունենք, լավ գերագուր ունենք։ Բանակը քո ուզած, բանակ գնացողները գիտեն, մեր ուզածը չգա այնտեղ։ Ասում էր, մեզ գահակցնեն իրենց բանով եւ գղրգին ամեն օր 20 կիլոմետր, 30 կիլոմետր պիտի քայլի, պիտի գնայր, պիտի գայր եւ այլն։ Չրի մեջ, չրով, անցրևին դակ, ցեխոտ, իրավունքունից հակոստը տանելու, բաները դուրսերը բարգելու միսիայի ընթացքին, հակոստանը իրավունքունից ցած-ցած եթե հակնում ես, ամեն ոդկդ բան անտրանում ես, արդու 5-ին քեզ անում են դուրս, հadi գնա։ Էս բանագն է։ Բայց որ ասում եմ, բանագի մտնել այդ հետո պատրաստություն կա, այս պատրաստությունն է, չարչարանքի պատրաստությունն է։ Հիմա մեր մգրդվողներուն ճուրը մի քիչ սարը լինի, հայ հայ ասում եմ, չեմ մտնա։ Եհ, դա կլա շատ տակացավ։ Ինչ որ այդ օրինակ, օրինակներ են ասում, որ մենք բանագի որ գմտնես, հնազանդելու պատրաստություն կա, որ մեր գլուխը պատրաստ չէ հնազանդելու։ Անոնը որ եկեղեցի մեկը գգա, առաջին բանը որ քուր եղբայրներ, մենք մեզ ենք հետևյալը, գնամ հնազանդիլ սորվիմ։ Էսպես չենք արի, չենք գալիս, չէ, այդ նպատակով չենք գալիս։ Երթամ եկեղեցի, հնազանդություն սորվիմ, քանի որ բանակն է։ Հետո եթե ուշարջուներիք, այս բոլորը ինչու գնե բանակը, այս բոլորը գնե, քանի որ առաքելություն ունի, միսիա ունի անելիք, պատերազմ կա, մենք պատրաստվին, քանի որ պետք է դուրս գանք։ Ժողովուրդ ջան, եկեղեցին կպատրաստեմ ես, որ մենք դուրս հերթանք, բանակ ենք։ Աստծո բանակը Էրմոն գա, Փարիզ գա, Գոնես գա, ինչ գիտնամ, Դրանսի գա, ուր գա, չեմ գիտեր։ Քեզ գղրգի Աստված իբր իր բանակի մարդը, որ այդտեղ ինչ անես, միսիայություն անես։ Բայց պիտի սորվիս, որ երթաս։ Հետո ուշարջուն եթե երիք, բանակը մեկ դրոշակ ունի, բանակը մեկ զգեստ ունի, ունիֆորմ, եւ բանակը մեկ ռոյոմ, մեկ թակավորություն ունի։ Եթե մեկ բանակ ես, դու մեկ թակավորության գծարա ես եւ մեկ հագուստ ունես։ Աշխարի որ հոգեվորները գող կողքի կան, պետք է նույն բանը մտածեն,
Նույն աստվածը բաշտեն, նույն դիրոջ ծառայեն, նույն ունիֆորմ հակած։ Մի խոսքով, եթե դու վերս ծնված հավատացյալ ես, Ֆրանսայից ծնվել, Ամերիկայից ծնվել, չեմ գիտեր ուր ես ծնվել, եւ որ մեկը քեզ գնայի, մեկ ունիֆորմ պիտի տեսնի։ Գիտեք որ ունիֆորմը Հիսուսի։ Կամ իր թակավորության բանակն ենք։ Սարգիսի եկեղեցի մարդը չես դու։ Դու Հիսուսի թակավորության մարդն ես։ Բայց այդ բանակին մեջ, որ մեկ բանակ կա, մերդ մեկ թակավորություն, մեկ դրոշակ, կան փոքր ռեժիմաններ, ջոգատներ, փոքր, գիտեք, չէ՞, բանակին մեջ։ Գա, ասինչին ջոգատը անունով, որ մեր քրոջը տղան ուներ հադուկ անուն այստեղ գախած, իր ջոգատին անուններ։ Բայց ինքը ֆրանսական կեպե ուներ, ֆրանսական բան ուներ, ֆրանսական դրոշակը կարողան, բայց անունը գար այստեղ իր ջոգատին։ Ուրեմն ջոգատին անունը ունեցողը ուրիշ ջոգատի մեջ հրամանատարություն չի գտնարնել, ուրիշ ջոգատին մեջ չի գտնար երտազինվորություններ, իր ջոգատը այստեղ գախելա, իր ջոգատը այսինչ քաղաքի, այսինչ հրամանատարի ջոգատն է։ Եվ գիտեք այդ ինչ է, այս ալ դեղական եկեղեցին է։ Ջոգատները դեղական եկեղեցին են, որոնց գլխուն գա շեֆեր եւ սու շեֆեր, լիոտնաններ, կապիտաններ, մի խոսքով։ Բայց այդ դեղականը, ջոգատը, բոլոր թակավորության բանակին մաս կկազմի։ Ինչպես մենք, մենք այստեղ փոքր ջոգատ ենք, բայց մեր ջոգատը ուր է, որոն գախված է, ընդհանուր Քրիստոսի մարմինին։ Ուրեմն, երբ որ դու ներս կմտնես, իբր բանակի մարդ, դու չես մտնել այսօր կամ այնօր թակավորության տակ, դու մտնում ես Քրիստոսի թակավորության տակ, որ այդ թակավորությունը քեզ հրամանատար է տրվել գլխիդ, որ հովիվն է, որ ծառայողներն են, որ ով պատասխանատուներն են, որ այդ հրամանատարը քո ջոգատի պատասխանատուն է, դու պարտական ես այդտեղ հրամանատարին լսել։ Ես գիտեմ, որ նեղացնում է շատերուն հնազանդությունը հրամանատարին, հնազանդությունը պատասխանատուներուն։ Ամեն մեկ ջոգատ, եթե ուշադրություն դնեք բանակի մեջ, ունի իր դեսիլքը, իր գործունեությունը, իր նպատակը։ Մեր եկեղեցին ունի իր նպատակը։ Հիմա գնա ուրիշ եկեղեցի, դերորդի անալ, նույն թակավորության եկեղեցի, բանը ջոգատ է, պրոբլեմ չկա։ Հոն ունի ուրիշ հրամանատար, ուրիշ անուն, բայց անալ ունի իր դեսիլքը, նույնը չի։ Ամեն մեկ ջոգատ ունի իր նպատակը, որ հրամանատարը գտալիս է։ Քուր եղբայրներ, ինչու այս կսեմ, դերը մեզ ասավ, դու զինվոր ես, եւ այստեղ գրած է, համբեր է նեղություններու զինվորի մբես, քանի որ զինվորը զորավարուն հաջելի ըլլալու համար գործե։ Մեր զորավարը Հիսուսն է, մենք անոր հաջելի ըլլալու համար պիտի գործենք։ Եթե նորից կգրտնեմ, եթե դու գսես Հիսուս քո դերն է, քո ամեն ինչն է, քո հրամանատարն է, քո թակավորն է, ուրեմն այդպես եղիր, որ Հիսուսը քո առաջինը ըլլա ամենտեղ։ Եվ եղիր իր բանակին մեջ, եկեղեցին մեջ, իբր զինվոր, լուր, հնազանդ, ծառայող, վազող, պայքարող, զենք խփող, նայած ուր դրերը դերը քեզ։ Գիտեք, ջոգատներու մեջ միան զենք խփողներ չկա, գերագուր եպող գա, ամեն արդուգսը գելեինք եւ բետկարանները գմակրեինք։ Եվ իրենք հիմա եղած են լյուտնաններ, հրամանատարներ եղան, այդպես դեղ հասան, բայց հրամանատարը բետկարան գպատկեր ամեն օր։ Մի խոսքով ցույց կտա, այս զինվորական բանը շատ բաներ մեջը սպացավ, որ դիրոջ խոսքը կտեսնեմ այդտեղ, խոնարը ձեր մեջ կսա, ամենեն մեծը թող ամենեն բզդի գլա, չէ՞, խոնարությունը, ծառայության, բայց ինքը դիդղոս ունի, ինքը այստեղ բադիվ ունի, Քրիստոսի զինվոր։ Այսօր շատերը անչափ հալելույա ամեն գսեն, որ խոնարությունը մոռացել են, բայց դու չես կնար հալելույա ամեն ասել, եթե խոնարություն չկա, քանի որ քո դերը խոնարն է։ Եվ ուրեմն այս թեմաներ գուտամ ցես, որ մտածեք, քուր եղբայրներ, մտածեք այս թեմայով, դու քո լավության համար չէ դիրոջը տան մեջ եկել ես, դու եկել ես իբր զինվոր, բայց զինվորը պաշտպանված է իր հրամանատարին իշխանության տակ, այդ գիտեիք։ Մեհադալ ասեմ, զինվորը
իր հրամանատարին իշխանության տակ պաշտպանված է։ Ան որ զինվորիմը կգտնի, նայեցեք ինչ կպատահի Ֆրանսիայի մեջ, ան որ զինվորները սպանեցին այս վերջերս։ Ինչ հրին զինվորին մերնելու արարողությունը ուրերին ուրերին անվալիդերին, անվալիդը եւ մեդալտերին եւ նախակահ հրավատ գործը։ Զինվորը, եթե իր զինվորության մեջ մնա, միշտ պաշտպանված է։ Ուրեմն հարց, ավելի ասելիք, մի նեղացի քո ամենօրվա խնդիրի համար։ Աշխարհի գսե ուրեմն զինվորը այս կյանքի կորձունեություններով չի սպաղվիր։ Մեհա դալասեմ, զինվորը այս աշխարհի հարցերով չի սպաղվիր։ Գիտեք ինչու։ Քանի որ բանակին մեջ ուդելիք ունի, հակոստ ունի, նստելիք ունի, հանգստություն ունի, ինչու՞, Աստված կհոգա իր զավակներուն։ Բայց դու քո մտահոգություններով, Հիսուս ասեց, քո անելիկներով կգարձես, որ մի բան բի։ Չէ։ Ոչ մի բան չես փոխեր քո ձևերով, դերը կհոգա իր զինվորներին։ Աշագերտ ըլլալը, կան ասոր մասին կխոսինք այս վերջին շաբաթները, աշագերտ ըլլալը զինվորը ըլլալ է։ Որ Հիսուսին առաջին դեղը գտնե, Հիսուս իր ամեն ինչն է, Հիսուսի խոսքը առաջինն է եւ ինք իրավունք չունի այդ խոսքին դիմաց գալ եւ ասել հիմա չէ, քիչ հետո։ Էս իմ կողմից ցես խրատ իբր հավատքի զինվորներ։ Բայց գնդունիշ չես ընդունել քո կնալի գրի։ Քիցեք որ դիրոջ առաջ որ բիդելենք։ Դերը քեզի բիդի նայի եւ բիդի ս երկու բան։ Առաջինը՝ դու որքան սիրեցիր ինձ։ Երկրորդը, դու որքան քո դեղում ըրիր կամ սիրեցիր անոնք, որ ես քո չորս կողմը տված էի։ Ավետարանչություն ըրիր, եկեղեցի մեջ ծառայեցիր, քուր եղբայրներ բարձրացուցիր, եւ անորդ հիմա չգա մեր մեջ ոյևէ մեկը, որ փերանը փանա եւ ասե, հա բայց գիտես, ոտքս ցավում էր, գլուխս ցավում էր, ամուսինս էս ասեց, երեխայ եմ, չունեցա, այդ փերանը չի փածվելու։ Անոր համար քուր եղբայրներ, եկեք մենք որոշենք եւ թողենք Տերը մեզ հոգա։ Թողենք Տերը մեզ զորացնի, թողենք Տերը մեզ բժշկի, թողենք Տերը մեզ բարձրացնի, թողենք Տերը մեզ հպվի եւ ուրախություն տա մեզ, բայց մենք մեր բաժինը, եթե իբր զինվոր առաջ չերթանք։ Գիտեմ, ասածս նույնիսկ չի մտնում ձեր սրդին, չի գալիս ձեր սրդին։ Գիտեք, անչափ փակված բաներ կան աշխարհի սպաղմունքները կրված այստեղ։ Եվ զարմանալի Պողոս արագը գրեց «Գիդեր մեզ»։ Ասում է՝ «Տուն գսե նեղություններուն համբերե, բարի զինվորիմը բես»։ Համբերե, համբերե, ինչու՞, քանի որ քե դժվար է նեղություններուն համբերելը։ Ինչպես մենք։ Փակվել է մեր արջև։ Հալելույա։ Այսօր այսքանը։